Եթե դուք էլ եք ուզում, որ հագուստը ծառայի ձեզ երկար տարիներ եւ ունենա բարեկեցիկ կյանք, ապա եկեք չանտեսենք ահա այս պիտակների վրայի նշանները։ Այս նշանները միջազգային ստանդարտներ են եւ հուշում են, թե ինչպես պետք է խնամել ձեր հագուստը, լվացումից մինչեւ արդուկում։ Հիմնական նշանները բաժանվում են 5 խմբի. լվացում, սպիտակեցում, չորացում, արդուկում եւ պրոֆեսիոնալ մաքրում։ Տաշտակը նշանակում է, որ լվացքի մեքենայում թույլատրելի է այն լվանալ։ Իսկ եթե վրան խաչ է քաշված, ապա չի թույլատրվում։ Եթե տաշտակի մեջ նշված են թվեր, ապա դա այն ջերմաստիճանն է, որի տակ պետք է լվանալ ձեր հագուստը լվացքի մեքենայում։ Ձեռքը տաշտակի մեջ նշանակում է, որ կարելի է լվանալ միայն ձեռքով։ Եթե տաշտակի տակ նկարված է մեկ գիծ, ապա պետք է լվանալ զգուշությամբ, իսկ եթե երկու գիծ, առանձնահատուկ զգուշությամբ։ Դատարկ եռանկյուն նշանակում է, որ թույլատրելի է ցանկացած տիպի սպիտակեցում։ Եթե եռանկյունու մեջ կան երկու գիծ, ապա չի թույլատրվում քլորով սպիտակեցումը, իսկ եթե խաչ, ապա ընդհանրապես սպիտակեցում չի թույլատրվում։ Շարունակությունը մաս 2-ում։